Հայրապետական օրքնանքի խոսք ունի ասելու ամենայն հայոց կաթողիկոս, նորին Սուրբ Օծություն, Տեր Գարեգին II-ը. Մեծարգո նախագահ Հայաստանի Հանրապետության Դիար Արմեն Սարգսյան, Մեծարգո վաստակյալ նախագահ Դիար Սերժ Սարգսյան, Մեծարգո նախագահ Արցախի Հանրապետության Դիար Բակո Սահակյան, Հարգարժան նախագահ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Դիար Արա Բաբլոյան, Բարձրապատիվ հոգևոր հայրեր, պատվարժան պետական այրեր, դիվանագիտական առաքելությունների ներկայացուցիչներ, սիրելի ներկաներ, ուրախությամբ ողջունում և հայրապետական մեր օրհնությունն ենք բերում ձեզ Հայաստանի Հանրապետության նախագահի երթմնակալության առիթով։ Փառք ենք մատուցում բարձրյալ տիրոջը, որ իր ողորմությամբ և երկնարակ շնորներով մեր ժողովուրդը հայրենի պետության հովանու ներքո շարունակում է ապրել իր առաջընթաց կյանքը կերտելու անխախտ հույսով ու հավատով։ Մեր ժողովուրդը հայրենի պետականությունը վերականգնելու համար մակարումների երկար ճանապարհ է անցել, դիմագրավելով բազմաթիվ փորձությունների։ Հայոց նորորյան կախ պետականությունը մեր ազատատենչ ոգու և հավաքական կամքի ձեռքբերումն է, մեր պայքարի և մաքարումների պսակն ու դափնին, մեր ժողովրդի բարոր ու առաջընթաց կյանքի գրավականը։ Անկախ մեր պետականությունը մեր ողջ ժողովրդի արժանապատվությունն ու հպարտությունն է, սպեղանին մեր կորուստների ու վշտերի, վկայությունը մեր վերհառնումի և հայրենակերտումի նախանձախնդրության։ Զորեղ ու ամուր պետականություն կերտելու ճանապարհին մեր երկիրը արդարև վճռորոշ վերափոխումներ է ապրել, ձեռքբերումներ արձանագրել, որոնք կերտվել են աշխարհասփյուռ մեր ժողովրդի կյանքի պայծառության տեսլականով, արդարության հաղթանակի հավատով, ազգի զավակներին միավորելով հայրենիքը զորացնելու ձգտումով և հայրենիքով զորեղ լինելու գիտակցությամբ։ Հայաստանի Հանրապետության Մեծարգո նախագահ Դիար Արմեն Սարգսյան, մեր օրհնությունը, շնորհավորանքներն ու բարեմաղթանքներն ենք բերում ձեզ նախագահի բարձր պաշտոնում ընտրվելու և երթմնակալության առիթով։ Մեր երկրի կյանքում դուք արդյունավոր ջանքեր եք բերել որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, հաջողություններ արձանագրել դիվանագիտական ասպարեզում, նաև ազնիվ բարեգործություններով ներդրում բերել ազգային եկեղեցական մեր անդաստանում։ Այսօր երթմնակալության այս արարողությամբ դուք վերահաստատում եք ձեր ուխտը հայրենիքին և մեր ժողովրդին ամենայն պատրաստակամությամբ ու հանձնառությամբ ծառայելու, ջանք ու եռանդ բերելու մեր երկրի զարգացման, մեր ժողովրդի բարորության, հայության համախմբման և լուսավոր ապագայի համար։ Ձեր հարուստ կենսափորձը
հայրենիքում ու սփյուռքում լայն ճանաչումը մեծապես պիտի նպաստեն առավել արգասավորելու ձեր ծառայությունը նախագահի բարձր պատասխանատվության մեջ։ Երթմնակալության արարողությունը առիթ է նաև անդրադառնալու յուրաքանչյուրի հանձնառությանն ու պատասխանատվությանը, նախանձախնդրությամբ շարունակելու միասնական մեր ջանքերը հանուն ազգային նպատակների իրագործման։ Առաքելական մեր Սուրբ Եկեղեցին, որ դարեր շարունակ արթուն է պահել անկախության վերականգնման մեր ժողովրդի իղձը, օրհնել ու քաջարել էր մեր արդար պայքարները, այսօր էլ զորակից է հայրենի պետությանը և ձեզ, մեծարգո նորընտիր նախագահ, ձեր ազգանվեր ու հայրենասեր ծառայության ճանապարհին։ Սրբազան է մեր հայրենիքը իր բազմադարյա պատմությամբ ու նվիրական արժեքներով, իր հերոսներով ու նահատակներով, հայրենասեր երախտարժան իր զավակներով։ Այս նվիրական զգացումներով մեր հորդորն ենք հղում մեր ժողովրդին ի հայրենիս և ի սփյուռս, հավատով ու միասնության հաղթահարելու ազգային ու հայրենական անդաստանում ծառացած խնդիրները և դարձնելու մեր երկիրը շեն ու բարոր, պայծառ ու բարգավաճ։ Մեր օրհնությունն ու գնահատանքն ենք բերում Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Տիարսեր Սարգսյանին, անցնող տարիներին մեր երկրին ու ժողովրդին բերած նվիրյալ ծառայության համար։ Մեծարգո Տիարսեր Սարգսյան, դու կանգնած եք եղել մեր պետականության վերակերտման ակունքներում, ձեզ վիճակված էր դժվարին պայմաններում առաջնորդելու մեր երկիրը, դիմագրավելով ներքին ու արտաքին մարտահրավերներ, առաջ ընթանալու և իրագործելու ազգանպաստ ծրագրեր, ջանքեր բերելու միջազգային ասպարեզում մեր պետության հեղինակության բարձրացման, միջպետական հարաբերությունների զորացման, հայոց ցեղասպանության համընդհանուր ճանաչման ու դատապարտման, մեր երկրի առջև ծառացած խնդիրների հաղթահարման գործում։ Տիրոջ պահպանությունը հայցելով մաղթում ենք ձեզ քաջառողջություն, արևշատ կյանք և հաջողություններ ձեր հետագա գործնեության մեջ։ Աղոթում ենք աշխարհի խաղաղության, մեր հայրենիքի, մեր ժողովրդի խաղաղ, ապահով ու երջանիկ կյանքի համար։ Մեր աղոթն ենք բարձրացնում ձեզ համար, մեծարգո նախագահ Տիար Արմեն Սարգսյան, հայցելով տիրոջ օրհնությունն ու առաջնորդությունը ձեզ, ձեր բարձր ու պատասխանատու առաքելության մեջ։ Աղոթք ենք բարձրացնում հայոց պետական ավականու համար, մաղթելով նոր ձեռքբերումներ ի սեր մեր հայրենիքի և ժողովրդի։ Թող Տերը օրհնի Հայաստան մեր երկիրը, Արցախն ու Սփյուռքը, միշտ պահպանելով իր Սուրբ աչի խնամքի ու հովանու ներքո, շինության, խաղաղության և անսասանության մեջ, այսօր և միշտ, ամեն։